ինձ հետ է կապված։ Ես պարտավոր չեմ ամբողջ մաքրեմ, բայց մերժում եմ ես այն անձին, ինչ կապ կարող եք պրովոկացիայի ենթարկել ու ում եմ պրովոկացիայի մաքրում եք, ես ձեզ հարց եմ տալի, մաքրում եք։ Մաքրում եմ, բա ինչ եմ անում։ Բոլորը մաքրեք։ Բարոյալքությունը մաքրում եմ, հա, բարոյալքության դեմքը մաքրում եմ։ Ում պաստառն եք փոկել, ասեք։ Գիտեք ինձ առաջին անգամ երբ եմ Չէ, շատ պարզ հարց եմ տալիս, ում պաստառն եք փոկել։ Պիտի որ գլխի ընկնեք։ Գիտեք առաջին անգամ ինձ երբ եմ տուգանել կյանքում, երբ որ տանից դուրս էի եկել եւ թղթի վրա չէի գրել, որ դուրս եմ եկել տանից։ Դա առողջապահության հետ ոչ մի կապ չունի։ Այն մարդիկ, որ կազմակերպված միզինֆորմացիա, դեզինֆորմացիա են տարածում պատերազմի ժամանակ, ադրբեջանական ղեկավարությանը չէին խաբում, խաբում էին մեր ժողովրդին, որովհետև ադրբեջանական բանակը շատ լավ տեղյակ է ինքը ինչ գործողություններ է կատարում։ Ո՞ր հատվածից եք դա փոկել։ Ես հիմա նրանց թեկնածուի պաստառն եմ փոկել ստոլբաների վրայից։ Եթե հարցեր ունեք, թե ինչի մնացածը ՀԲ-ի թեկնածուն, հա։ ՀԲ-ի թեկնածուն է։ Եթե հարցեր ունեք, թե ես ոչ վստահված անձ եմ, ոչ դիտորդ։ Իսկ ինչու եք փոկել։ Փոկել եմ, որովհետև այս անձը մեր ազգակից եղբայրներից մեկը ներկայացնում է բարոյալքության դեմքը։ Այս իշխանությունը մեր ժողովրդին, մեր պես ժողովրդին թողեց դիվանագիտական ու ռազմական շրջափակման մեջ։ Հիմա սրա համար ուզում եք ու շարունակում են արդարացնել։ Չենք ուզում բերման ենթարկել, պրոստ ուզում ենք հասկանանք անձի հետ էր պայմանավորված, ինչի հետ է պայմանավորված։ Եվ պարզելուց հետո ինձ քաշքշելով հրավիրում էիք առանձին զրուցելու։ Չենք քաշքշել, որ քաշքշեինք։ Հա։ Քաշքշում եք դրա համար։ Տեսել են մարդիկ։ Խոսում ենք, զրուցում ենք, ձեր հետ հարց եմ տալի, գնում եք։ Այո, ազնվություն։ Դուք քաշքշում եք, դրա համար մոտեցանք մենք այդ քաշքշեցի վրա։ Գործադրել, մեկը մի զրույցը։ Եթե ինձ հարց տաք, հարց տալու Նախ ժամանակ որ ես ասում եք թողնեմ բերման գնամ, ենթարկել, այդ խնդրում եմ լսել։ Բերման ենթարկել, այդպես գործողություն քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված է։ Ես բերման ենթարկելու հետ կապված։ Նոր ասացիք, հարց եմ Բերման տալի։ ենթարկել։ Այո։ Ձեր Այդպես հարցին թույլ այդպես տվեք դատավարական գործ ոնց թե թույլ տվեք։ Ձեր հարցին չեմ պատասխանում։ Հա, որովհետև չեք կարա պատասխանել։ Կարամ Գնացեք պատասխանել։ օրենքները կարդացեք, Օրենքները որ մարդկանց կարդացել ենք, հետապնդում օրենքները եք։ գիտենք։ Որը գիտեք։ Ասում եմ քրեական դատավարության օրենսգրքում նման հասկացություն կա։ Ձեր հարցին չեմ պատասխանում, ծառայությանը մի խոչընդոտեք։ Ես չեմ խոչընդոտում, ես փաստաբան եմ, իրավունք ունեմ։ Փաստաբան եք, իրավունք ունեք, ես էլ իրավունք ունեմ չպատասխանելու, պարոն Գևորգյան։ Գևորգյան չէ, ազգանունս էլ չգիտեմ։ Կարող եք փակվել։ Ինձ ուրիշ հարցեր ունեք։ Այո։ Ինչ հարց։ Բոլոր հարցերին են պատասխանել։ Բայց քաղաքացին Ինձ հարց ունեք։ Պարզաբանում կա ձեր հետ անելու։ Ինչ պարզաբանում։ Ուրեմն քրեական քրեական օրենսգրքում Հիմա արեք։ 32 հոդված։ Առանձին Ասում է քաղաքացին իրավունք ունի պաշտպանվել ցանկացած ոչ իրավաչափ գործողությունից։ Ես այն հարցը Անհրաժեշտ պաշտպանության ինստիտուտ։ որոշ են հարցերը կարող են լրատվական միջոցներ։ Ես լրատվական միջոցների ինչի ոստիկանության։ Բայց այդ մարդիկ ինչ գիտեն դուք ստե ինչով եք զբաղված։ Այսքանը վերջացավ։ Հասարակական կարգը ո՞վ է խախտել, որ պահում է։ Դեպքի վայր ինչ ա եղել, որ պահ պետք է սանգեմ բարև ձեզ։ Հասարակական կարգի խախտման դեպք արձանագրված է։ Էս բան չէ։ Հա ի՞նչն եք Արևեր ջան, ծառայությանը։ Ինչ է արձանագրել, մի հատ իմանանք էլի։